մասնագիտությամբ ռադիոֆիզիկ, տեսակով մտավորական, հոգով ազատության մարտիկ, ճակատագրով հերոս։ Նժդեհյան գաղափարների հետևորդ ու հայրենասիրության օրինակ։ Ծնունդը Թբիլիսիում, կրթությունը Մոսկվայում, պայքարն ու ճակատագիրը Արցախում։ Լեոնիդ Ռուբենի Ասկալդյան։ Թվականի նոյեմբերի 22-ին Կամո քաղաքից Վրաստան տեղափոխված Ռուբեն և Նինա Ասկալդյանների ընտանիքում լույսաշխար եկավ ընտանիքի երկրորդ երեխան՝ Լեոնիդը, կամ ինչպես մտերիմներն էին դիմում՝ Լեոնյան։ Թբիլիսիում ապրող ընտանիքն այդ ժամանակ չէր էլ կռահում, որ Հայաստանից հեռու ծնունդ են տվել Հայաստանի ապագա հերոսին՝ Խելացի ու Քաչ հայրտուն։ Հետագայում Ասկալդյանների ընտանիքը տեղափոխվեց Կամո, որտեղ հայրը, Ռուբենը, զբաղեցնում էր շրջգործկոմի ղեկավարի պաշտոնը, իսկ տարիներ հետո հաստատվեցին Երևանում։ Երևանում Ասքանազ Մրավյանի անվան դպրոցն ավարտելուց հետո Լեոնիդը 1960 թվականին մեկնեց Մոսկվա և ընդունվեց Լոմոնոսովի անվան համալսարանի ռադիոֆիզիկայի ֆակուլտետը, մաթեմատիկայի ընդունելության քննության ընթացքում ապշեցնելով քննող դասախոսներին։ Չնայած ակտիվ ուսանողական տարիներին, Ասկալդյանի կյանքում դրանք ունեցան ցավալի հետք։ Մահացել էր մայրը։ Այդ վիշտը ստիպեց նրան վերադառնալ Երևան։ Բացի այդ, Լեոնիդը լարված հարաբերություններ ուներ Մոսկվայի համալսարանի ռեկտորատի հետ, ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված սկո միտինգ կազմակերպելու հանդգնության համար։ Երևանում Լեոնիդի ուսումնառության հասցեն Երևանի պետական համալսարաններ, որտեղ Ասկալդյանը ստացավ ռադիոֆիզիկոսի որակավորում։ Նա դարձավ ռադիոֆիզիկոս, գիտնական, գիտահետազոտական ինստիտուտի տնօրեն։ Իհարկե նա կարող էր շարունակել գիտական ճանապարհով, բայց ընտրեց զենքը գիտության փոխարեն։ Հայրենիքը պաշտպանելու մղումը Ասկալդյանի գիտության ճանապարհը շեղեց դեպի Արցախ, որտեղ նա դառնալու էր ազգային ազատագրական պայքարի առաջին բանակի, անկախության բանակի, հետո արդեն ազատագրական բանակի հիմնադիրն ու առաջին հրամանատարը։ Լեոնիդի համար անիմաստ ու անօգուտ էին բոլոր ցույցերն ու նամակները, որոնք 1980-ականների վերջին ուղղվում էին խորհրդային ղեկավարությանը։ Բողոքները հրապարակներից ռազմադաշտ տեղափոխելու պահանջը առաջինը հենց նա զգաց։ Այս պայքարը զինված պայքարի է վերածվելու, վստահ էր Լեոնիդը։ Եվ մինչ պայքարը կտեղափոխվեր ռազմադաշտ, Լեոնիդն իր տունը դարձրեց զենքեր պատրաստելու արհեստանոց, որտեղ ընկերներով նախագծում ու պատրաստում էին ինքնաձիգների նմուշներ ու պայթուցիկներ։ Այս ամենի հետ մեկտեղ Լեոնիդը գիտելիքներն ավելացնում էր իրեն անծանոթ մի ոլորտում, ռազմագիտության մեջ, պատրաստվելով առաջիկա կարևոր գործին։ Մտավորականներին ուղված Լեոնիդի կոչերը իրենց միանալու վերաբերյալ մնացին անպատասխան շատերի կողմից, և չնայած դրան Ասկալդյանի շուրջ համախմբվեցին քիչ թվով, բայց ընդրյալ մարտիկներ, գաղափարակից ընկերներ։ թվական փետրվար։ Ասկալդյանը Աշոտ Նավասարդյանի հետ հիմնեց անկախության բանակը։ Անկախության բանակի մարտիկները ծայրահեղ կարգապահ էին ու կոփված, նրանց վիճակված էր հենց ռազմադաշտում ստանալ ռազմական գիտելիքները։ Լեոնիդի տղաները մասնակցեցին Վարդենիսի պաշտպանական մարտերին և հասան մի շարք հաջողությունների։ Չնայած այդ ամենին, Լեոնիդը գիտակցում էր, որ ռազմական գիտելիքները լրացնել և ավելացնել է պետք։ Հենց այդ ժամանակ Ասկալդյանի և Նավասարդյանի հակասությունը փոխեց կառույցը։ Նավասարդյանն առաջարկում էր կառույցի հիման վրա ստեղծել կուսակցություն։ Լեոնիդի պատասխանն իհարկե բացասական էր։ Անկախության բանակի անելիքը Հայաստանի և Արցախի սահմանների պաշտպանությունն է և ոչ ներքաղաքական հարցերին մասնակցելը։ Անկուսակցական լինելու իր դիրքորոշումը նա չփոխեց մինչև վերջ։ Արտասահմանցի մի լրագրողի այն հարցին, թե ինչ գույնի է ինքը և որ կուսակցությանն է հարում, Ասկալդյանը ծնկի է իջնում, վերցնում է մի բուր հող ու ասում. «Ահա իմ գույնը, հայ զինվորը չպետք է գույն ունենա»։ Սա Հայաստանը եւ վերջ։
ոչ ոք չի կարող ասել, որ սա Հայաստան չէ։ Ոչ ոք իրավունք չունի սա վաճառքի դնել, փոխանակման դնել, հանձման դնել, ոչ մի տեսակի գաղափար չի կարող արդարացնի Շաումյան Գետաշեն Արցախի հանձնումը։ թվականի հունիսին Ազգալդյանը Ֆրանսահայ ազատամարտիկ Հովսեփ Հովսեփյանի հետ հիմնեց ազատագրական բանակ ռազմական կառույցը, նոր որակ տալով գոյամարտին։ Հենց այդ կառույցներ կոփելու և կերտելու պատասխանատու և հայրենասեր զինվորներին, որոնց համար Ազգալդյանը հոգևոր հայր էր, ուսուցիչ ու հրամանատար։ 1991 թվականին Վլադիմիր Բալայանի հետ Ազգալդյանի ծանոթությունը ճակատագրական էր։ Վլադիմիրը միանգամից դուր եկավ Լեոնիդին և նրա խնդրանքով դարձավ ազատագրական բանակի Արցախյան ճակատի հրամանատարը։ Նրանց ծանոթությունը սկսեց ռազմիդաշտում, իսկ հետագայում վերածվեց ընկերության ու բարեկամական հարաբերությունների։ Ազգալդյանի ջոկատի շարքերը համալրելու համար տարբեր երկրներից գալիս էին հարյուրավոր երիտասարդներ, սակայն ոչ բոլորին էր վիճակված կռվել Լեոնիդի հրամանատարությամբ։ Ազգալդյանի բանակում հայտնվելու համար անհրաժեշտ էր անսահման հայրենասիրություն, կարգապահություն, այս ամենի հետ մեկտեղ չծխել և չխմել։ Նրա բանակի կարգապահության հիմքում Նժդեհյան բառերով ասած գիտակցական կարգապահությունն էր, երբ զինվորը հասկանում էր իր կարգապահ լինելու առաքելությունը։ Նրան պետք չէր պարտադրել կարգապահություն, ինչպես արվում է շատ ու շատ բանակներում։ Լեոնիդի կանոններին չհետևելը նույնիսկ լավագույն մարտիկի համար դառնում էր ճակատագրական։ Մի պայման էլ կար, որին չհամապատասխանելու դեպքում Ասկալդյանի տղաների շարքում հայտնվելը անհնար էր։ Երբ երիտասարդ տղաներ են գալիս ու ասում, որ եկել են Արցախի համար զոհվելու, ես նրանց չեմ ընդունում։ Մեզ պետք են Արցախի համար կռվողներ ու հաղթողներ։ Այս տարածքները, որ մենք ազատագրում ենք, էլ ավելի մեծ նշանակություն ունեն, քան մենք պատկերացնում ենք կամ կարող ենք պատկերացնել։ Ցանկացած ազգ, որ հող կհանձնի, դատապարտված է կործանման։ Զոհվելու պատրաստ զինվորներն ամենաթանկն են, ինչ մենք ունենք, և երբեք չի կարելի շռայլել նրանց մահը։ Հենց այս մոտեցմամբ էր առաջնորդվում Ազգալդյանը։ Միաժամանակ իր զինվորներին հիշեցնելով՝ «Մենք այստեղ եկել ենք ոչ թե սպանելու, այլ հաղթելու և ապրելու համար»։ Մեր բանակի սկզբունքում ընկած է ազգային վերականգնման, ազգային անկախության, ազգային իղձերի կատարման գործողությունները։ Մենք պատրաստ ենք ամեն տեսակի գործողությունների, ամեն տեսակի բոլոր տիրույթներով, բոլոր հայաբնակ և ոչ հայաբնակ հայի հողերում։ Նույնիսկ ազատ ժամերին հանգստից անմիջապես հետո Ազգալդյանի հրամաններ, ֆիզիկական պատրաստվածություն և անդադար պարապմունքներ։ Ազգալդյանի 300 հոգանոց ճոկատի օրը սկսվում էր մարզումներով և այդպես էլ շարունակվում։ Խիստ ու կարգապահ Լեոնիդը հեղինակություն էր բոլորի համար։ Լեոնիդ նշանակում է հաղթանակ, որը ես սովորեցի իրենից։ Պարզապես հաղթանակ, նրա կանգնած տեղում հաղթանակն ինքնըստինքյան էր գալիս։ Այսպիսին էր հրամանատար Ազգալդյանի զինվոր Սարգիս Հացպանյանի որակավորումը Լեոնիդին։ Ազգալդյանն իր ճակատագիրն ամբողջությամբ կապել էր Արցախյան ազատամարտի հետ, սկզբում գործելով Գետաշենի և Շահումյանի, այնուհետև Մարտակերտի շրջաններում։ Այս ամենի հիմքում գիտակցական պայքարն ու ամեն մի թիզ հողի արժևորումն էր։ Կեն ազգը, որը կկորցնի Ղարաբաղը, կտապալվի լրի, Թուրքը կկորցնի, ուրեմն իրենք, հայը, ուրեմն հայը, այստեղ շատ կարևոր հարցեր են դիտվում, սա միայն մի փոքր կտոր հողի մարդահաց չէ։ Խստապահանջ և կանոնիկ լինելու հետ մեկտեղ Լեոնիդը շատ գթասիրտ էր։ Այս մասին գիտեին նրա բոլոր զինվորները։ Լեոնիդի հրամաններն էին այդ մասին վկայում։ Ցանկացած շարժվող բանի վրա խփում եք, եթե պարզ չի երևում, որ դա ես իմ անզեն մարդա, խփում եք։ Եթե երևում է, որ անզեն մարդա, չեք խփում։ Անզեններին իմաստ չունի խփել։ Ու առանձնապես ոչ էլ ընկեք գետևներից, ո՞ փախնում է, ո՞ փախնում է։
Հասկանալի է, փախուստի ուղությունը մի փակ եք, թո փախնեն, եթե ինչ որ ուղությամ փախնեմ են, թո փախնեն, թո գնա։ Լեոնիդի համար կարևոր էր զինվորների կյանքը։ Հենց այդ պատճառով նա գնում էր դեպի կանոնավոր բանակ ունենալու և հնարավորինս քիչ զոհեր տալու ճանապարով։ Սխալ են ասում, երբ ասում են հողը արյունով են պահում, հողը սիրելով են պահում։ Հայկական կանոնավոր բանակը Լեոնիդի երազանքն էր, և պատահական չէր, որ նա իր տղաներին կոչում էր ոչ թե ջոկատ, այլ հենց բանակ։ Հաղթանակները կհավասարվեն զրոյի, եթե այս ամենի հետևում կանգնած չլինի կանոնավոր բանակը։ Լեոնիդի հրամանատարությամբ Արցախում ազատագրվել է 27 բնակավայր, որի ընթացքում զոհվել է ընդամենը 6 մարդ։ 6-րդը իր զինակից Վլադիմիր Բալայանն էր։ Այդ օրը զինվորները առաջին անգամ Ասկալդյանի աչքերում արցունք տեսան, իսկ հոգին փոթորկված էր։ Այն մակարդակը, որ ինքը ուներ, կամ ունի, այդ մակարդակի մարդ ամեն ժողով ծնում է, երի ինդեք շրտազ մեկ, այդ տերկապահուտ մենք հասկանանք, և ամագը, որ ինքը տրել այս երկրի վրա, չտողնենք ոչ մի կաթի հետ սահանջի։ Դա է ամենակարևորը մեզ բոլորիս համար, որովհետև ինչ արել այս մարդը, դա ամեն մեկը չի կարա անել։ Իրոք մեզ բոլորիս մարդրել մարդարդար, թող հասկանում ենք։ Բալայանի գերեզմանակարերին երկար ժամանակ լրելուց հետո Ասկալդյանն ասել էր. «Շուտով կհանդիպենք», հավանաբար կանխազգալով, որ հաջորդ թիրախը հենց ինքն է լինելու։ Ասկալդյանի գլխի համար Ադրբեջանը 3 միլիոն ռուբլի գլխագին էր խոստացել։ Նա այն միակն էր, ով ահուսարսափ էր դարձել թշնամու համար, ով ամուր կանգնած էր Մարտակերտի սահմանին և պահում էր հայրենիքը։ Չհավատակ, եթե ասեմ, որ զոհվել եմ, ես Ստամբուլի պատերի տակ եմ ընկնելու։ Ցավոք նա չհասավ Ստամբուլ։ Ջոկատի 7-րդ ընկնողը Լեոնիդն էր։ 1992 թվականի հունիսի 21-ին Մարտակերտի Տոնաշեն գյուղի մոտակայքում նա զոհվեց հանուն հայրենի հողի ու խաղաղության։ Մինչ օրս անհասկանալի եւ առեղծվածային իրավիճակում ընկած Լեոնիդին հերոսի կոչում հենց ժողովուրդը, պատմությունն ու նրա սխրանքները տվեցին, անմահացնելով անունն ու այսօր էլ բոլորիս մտքում պահելով նրա խոսքերը։ Սա Հայաստանը եւ վերջ։ Աննա Գարեգինյան, Սնեժանա Չալյան, Առավոտը Շանթում։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։